Անկախ նրանից այսօր Կիրակի է, թե ինչ օր է, մենք շարունակական բողոքի ակցիաներ ենք անցկացնելու։ Այսօր բայց քանի հավաքված ենք, այստեղ երկու հայտարարություն ենք անում։ Այսօր երեկոյան մենք կազմակերպած մասնակցելու ենք Մահե Ավետյանի հոգեհանգստի արարողությանը։ Օպերայի սկսի, օպերայն թող հավաքվի ժողովուրդը, դեցին ընդդեից կբարձրանան, որտեղ տեղը չեն գտնում։ Իրական մեղավորները, որ մեզ ցույց են տալիս, դրանք չեն։ Մենք բոլորս լավ գիտենք ովքեր են իրական մեղավորները։ Ամենավերևից սկսած մինչև այն օղակը, որ առաջի պատասխանատվությունն է։ Դրա համար հիմա երթով ստեղից շարժվում ենք, կազմակերպված փողոցը անցնում ենք, նախագահականի դիմացով քայլում ենք ու կազմակերպիչները առաջով կգնան ու հերթականությունը երթուղին ցույց կտան բոլորին։ Շնորհակալություն, խնդրում ենք չհետարկվել որովիցե պրովոկացիայի, մենք այսօր պրովոկացիա անելու համար չենք այստեղ հավաքված ու կազմակերպված մեր ակցիան իրականացնելու։ Շնորհակալություն։ Մենք ուզում ենք մի վարկյան կանգնենք պլակատներով դիմացի ախտուներին։ Մենք ձեզ խնդրում ենք ապահովել դա համար ծեր։ Ու խնդրում ենք մեզ քույլ տվեք, մենք մի րոպե փողոցով մի հատ մեր պլակատներ ենք ստացել։ Մենք ուզում ենք գողեր մի վարկյան ճանապարհներ բողոքի։ Դա տևելու ընդամենը 30 վարկյան։ Մենք արդեն հայտարարել ենք ժողովուրդը սպասում միշտ ապահովենք, բայց ոչ միշտ ապահովենք։ Լավ, արդեն խնդրում եմ, արդեն տեսեք, հիմա տեսեք, արդեն հիմա տեսեք, արդեն տեսեք ինչ է, բավական է, բավական է ասում եմ։ Աշխատանքը մի փոքր բրդ չէ, բրդ չէ, ձեզ ամո բոլորը Monica!
Ժողովուրդ, շարունակում ենք մեր ակցիան։ Շնորհակալություն, որ որից է պրովոկացիա չի գնում։ Մենք շատ նորմալ, շատ կարգ ու կանոնով մեր ակցիան անում ենք։ Հիմա մենք հիմա շարժվում ենք ներքև պետական մարմինների, ոնց որ ասել ենք, հա, ոնց որ հայտարարել ենք, շարունակում ենք մեր ակցիան։ Զուշացեք, որ ձախմա։ Ժողովուրդ, քանի որ մենք էս տխրահարճակ կառույցի դիմաց ենք, ուրեմն վերջի ամենամեծ շանսն ենք տալիս։ Հայտարարում ենք մեր հիմնական պահանջը՝ պատժել իրական մեղավորին։ Ես ինքս իմ անունից ասում եմ, իրական մեղավորը ամենաառաջնորդը այդ նեմեցն է։ Ջան, Ձախմայքով նայ ձեր անունը։ Ինչո՞ւ տարմելում Սաֆարովից նեմեցը։ Ինչո՞ւ։ Գիտե՞ք ոնց է կայլում։